Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոն է մոտեցել վրացական շտապօգնության մեքենան։ Այս մեքենան Ռոզիին ոչ միայն հայրենիք էր բերել, այլև այնտեղ, որտեղ նրա ընտանիքը որոշել էր շարունակել բուժման ճանապարհը։ Օրեր առաջ Վրաստանում տեղի ունեցած ծանր վթարից հետո ընտանիքի բոլոր անդամները տեղափոխվել են Հայաստան։ Մինչ մեքենան կհասներ հիվանդանոց, բժիշկներն արդեն պատրաստ սպասում էին։ Վրաստանից ստացված մեկ էլեկտրոնային նամակը Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոնի ամբողջ բուժանձնակազմին ոտքի էր հանել։ Միայն գիտեին, որ ծանր հիվանդ է գալիս։ Մի քանի ժամվա ճանապարհ անհանգիստ սպասում։ Երեխան գիտակցության մեջ է եղել, adekvat պատասխանում էր բոլոր հարցերին, դե ճանապարհը երկար էր, այդպիսի վնասվածներից դժվար են անցնում ճանապարհը, բայց նորից եմ ուզում ասել, բարեբախտաբար ողնաշարի վնասվածքը այնպիսի ծանրության չէր, որ բերեր որևէ ուրիշ նյարդաբանական խանգարումների կամ բարդությունների, մեզ թույլ տվեց 2 օրից ընդհանուր վիճակը կանոնանալուց հետո, որ մենք կարողանանք նոր վիրահատենք։ Ընտանիքը Քոբուլեթ էր մեկնում հանգստի, նպատակակետին հասնելուն մոտ 1 ժամ էր մնացել, երբ հայրը մեքենան կանգնեցնում է մի փոքր հանգստանալու եւ ճանապարհը շարունակելու համար։ Հենց այդ պահին բեռնատարի վարորդը կորցնում է կառավարումը եւ բախվում մեքենային։ Երեխայի մոտ գոտկային ողի կոտրվածք էր, բազմաբեկորներ հրումով կոտրվածք էր, եւ դա իհարկե կարող էր առաջացնել լուրջ հետ տրավմատիկ վնասվածքներ պարեզներով եւ պարալիչներով, բարեբախտաբար այդ աշճանի չէր հասել, շարժողականությունը պահպանված էր որոշակի եւ դա պետք էր անհապաղ վիրահատություն։ Ուրախ սվարթ գնաց վիրահատության իհարկե մի ձևով եւ հետ եկավ, բոլորս ուրախ ենք իր համար։ Ռոզիի համար սա ոչ միայն ֆիզիկական վնասվածքների, այլև մեծ հոգեբանական ստրեսի շրջան էր։ Նա օտար երկրում էր, իսկ ծնողները անորոշության մեջ չիմանալով, թե ինչ քայլեր պետք է անել հետագայում։ Վթարի պահին մեքենայում եղել են նաև ընտանիքի մյուս անդամները՝ մայրիկը, տատիկը, Ռոզիի քույրն ու եղբայրը։ Մայրն ու տատիկը բուժումը շարունակում են հայաստանյան մեկ այլ բժշկական կենտրոնում, իսկ քույրն ու եղբայրը բուժզննումն անցնելուց հետո դուրս են գրվել։ Բացառիկությունը իր դեպքում կարելի է նրանում, որ հաշվի առնելով թե ինչ էր տեղի ունեցել, կարող ավելի վատը լինել երեխայի հետ, չնայած բազմաթիվ տրավմաներ ուներ, հատված չէր մնացել երևի թե որ չվնասվին ու բացառիկությունը նրանում էր, որ կարողացանք ցուցաբերել այն բուժօգնությունը, որ այն ամբողջ ծավալով որ իրեն անհրաժեշտ էր եւ ստանալ դրական արդյունք, ստանալ առանց բացասական մնացորդային երևույթների դրական արդյունք։ Այսօր Ռոզին արդեն ոտքի է կանգնում, հենակի օգնությամբ փորձում է անել առաջին քայլերը։ Եթե վերականգնման ընթացքը շարունակի նույն կերպ եւ որևէ բարդություն չառաջանա, մինչեւ շաբաթվա վերջ նրան դուրս կգրեն հիվանդանոցից։ Ալլա Դավթյանն, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։